Բարև ձեզ։ Ուրեմն, մենք ստեղծում ենք փոփոխականներ այսպես, let a ու դնում ենք իր մեջ ինչ-որ արժեք, չէ՞, ասենք թե sense։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ մենք ստեղծում ենք մի հատ փոփոխական, ում անունը a է, որին ըստ այդ մենք վերագրում ենք մի արժեք 5։ Հիմա, եթե մենք գիտենք, որ այս a-ը իր արժեքը երբեք չի փոխվելու, այսինքն մեր կոդի մեջ ուղղակի այս լոգիկա չկա, որը կուզենա այս a-ին որևէ ժամանակ փոխի, այդ ժամանակ մենք կարող ենք իրեն հայտարարենք որպես const։ Const-ը եւ let-ը ամեն ինչով նույնն են, բացի նրանով, որ let-ի ուրեմն արժեքը կարելի է փոխել, const-ինը ոչ։ Այսինքն let-ին հետո կարող ենք անենք, չգիտեմ, a-ը փոխենք, դարձնենք 7, իսկ const-ի դեպքում սա արգելված է, սա չի կարելի, օքեյ։ Ինչու է մեզ պետք const-ը, ինչի համար։ Ուրեմն կոդը, երբ որ մենք կարդում ենք, իրեն հասկանալը շատ ավելի հեշտ է, երբ որ փոփոխականները կամ անունները ավելի շուտ արժեքների ստեղծված են որպես const, քան թե let։ Ինչու՞, որտեղ մենք երբ որ տեսնում ենք, որ նա const է, մենք գիտենք, որ նա չի փոխվի, եւ մենք կարող ենք ասենք, օքեյ, a-ը 5 է, եւ մենք միշտ գիտենք, որ եթե մենք տեսնենք a, նա նշանակում է 5։ Հետևաբար այդ կոդը հասկանալը շատ ավելի հեշտ է։ Իսկ մենք տեսնում ենք let a, ուրեմն նշանակում է ցանկացած տեղ, ցանկացած ինչ-որ մի լոգիկա, ինչ-որ մի if-ի արդ հետո կամ ինչ-որ loop-ի մեջ կամ որևէ ուրիշ տեղ a-ի արժեքը կարող է փոխվի։ Հետևաբար մենք չենք կարող ուղղակի նայենք ու տեսնենք միշտ որ a-ն լինի, գիտենք որ 5 է, չէ։ Մենք որ a-ն տեսնենք, մենք պետք է այն լոգիկան ուսումնասիրենք ու տեսնենք մի ոպե, ինքը 5 սկսեց որպես 5, բայց միգուցե փոխվեց, չէ՞։ Դից որ որպեսի հիշեք, որ մենք ունենք մի հատ կարևոր նպատակ կոդ գրելուց, որ մեր կոդը պետքա լինի պարս։ Դից որ մի վարիանտը պարզացնելու մեր կոդը, դա նաև որ մենք մաքսիմում փորձենք մեր անունները արժեքների ստեղծենք որպես const, ոչ թե որպես let։ Let միայն եւ միայն օգտագործեք այն ժամանակ, երբ որ հաստատ գիտեք, որ ինչ-որ բան պետքա փոխվի, եւ ինչ-որ ուրիշ ավելի էլեգանտ վարիանտ չէ կարող օրինակ, որպեսզի նա չփոխվի։ Այսինքն, սովորություն ստեղծեք, միշտ երբ որ ստեղծում եք անուն ինչ-որ արժեքի, ստեղծեք որպես const։ Եվ միայն փոխեք ու դարձրեք որպես let այն ժամանակ, երբ որ հաստատ գիտեք, որ նա պետք է փոխվի։ Օքեյ։ Դա մի օքեյ, դա ուրեմն, այսինքն մենք ունենք այս պայն երկու վարիանտ, թե ինչպես ստեղծենք անուն արժեքի համար՝ let եւ const։ Մենք խոսացինք let-ի եւ const-ի մասին, բայց կա եւս մի վարիանտ, թե ինչպես կարելի է փոփոխական ստեղծել կամ անուն ստեղծել արժեքի, որը ավելի հին սինտաքսն է, դա var-ն է։ Այսինքն const-ը let գրենք, var ենք գրում, հետո իր անունը եւ կարող ենք վերագրել ինչ-որ մի արժեք։ Այսինքն let-ին բավականին նման է եւ ինքը const չէ, այսինքն a-ին կարելի է փոխել, այսինքն դարձնել, չգիտեմ, 7։ Սա կարելի է։ Բայց մի ոպե, եթե ինչու համ var կա, համ let կա, իրականում սկզբից var-ը կար, հետո նոր let-ն են ավելացրել։ Բայց եթե արդեն վարիանտ կար, թե ինչպես կարելի է փոփոխական ստեղծել, ինչի համար են եւս մեկ հատ ստեղծել։ Բացատրեմ, որովհետեւ տարբերություն կա իրաց մեջ։ Ուրեմն եկեք ստեղծենք մի հատ function, որը ունի, ասենք, let a թող լինի 5, հետո ասի, եթե if a-ը ապա իրոք ավելի մեծ է քան 0, թող ստեղծենք եւս մի հատ փոփոխական b, որի մեջ թող լինի 7, alert անենք a + b, եւ ստեղ alert անենք a-ը, ասենք թե սաց, հետո կանչենք սա, ինչ կտեսնենք, դե եկեք պատկերացնենք, ուրեմն կանչեցինք f-ը, եկավ մտանք ստեղ, 5 ավելի մեծ է քան 0, այո, մտանք ստեղ, ստեղծեցինք b-ն, որի մեջ վերագրեցինք 7, գումարեցինք 5-ը եւ 7-ը եւ պետքա որ տեսնենք 12, հետո միատել a-ը նորից alert ենք անում ու ստանում ենք 5, չէ՞, 12 եւ 5, օքեյ, սա բարձր ամեն ինչը աշխատում է։ Հիմա նայեք, մենք գիտենք, որ ստեղ b իրանք չունենք օգտագործել, ինչու՞, որովհետեւ նա ստեղծվել է այս բլոկի մեջ, եվ քանի որ let-ը համընկվում է այսպես ասած block scope օրենքներին, ինքը միայն կարող է իր բլոկի մեջ, իր բլոկի սահմանների մեջ օգտագործվի։ Հիշում եք, մենք խոսացինք դրա մասին։
Եկեք let-ի տեղը օգտագործենք var։ Տեսեք ինչ կլինի։ 12 7 advance մի ոպե, այսինքն մի պարս տարբերություն կա var-ի եւ let-ի։ Let-ը աշխատում է նենց ոնց որ ասացինք, որ նախ հերթականությունը կարևոր է, այսինքն իրան միայն կարելի է օգտագործել հայտարարությունից հետո, այդ մեկ։ Եվ երկրորդը միայն իրան կարելի է օգտագործել նույն block scope-ի մեջ։ Այսինքն այդ block-ը երբ որ կա, միայն դրա մեջ, դրանից դուրս իրեն չեն կարող օգտագործել։ Իսկ var-ի ժամանակ, ուրեմն տակից, երբ որ մենք աշխատացնում ենք կոդը, կոդը նորից փոխվում է եւ դառնում է sense վիճակի։ Երբ է։ Այսած։ Այսինքն, երբ որ մենք սա աշխատացնում ենք, այսա տակից նա ոնց որ տակի այդ աշխատող կոդը, որը աշխատացնում է մեր կոդը, հա, դարձնում է մեր կոդը sense։ Այսինքն ինչ է ստացվում, որ ինքը main վերցնում է եւ գցում է վերև, բայց որտեղ վերև։ Վերև միջև ամենամոտ ֆունկցիան, որի մեջ նա ստեղծվել է։ Այսինքն սահմանը var-ի var-ով ստեղծված փոփոխականների, դա ֆունկցիան է, որի մեջ նա ստեղծվել է, եւ նա կարելի հասանելի է ամենտեղ այդ ֆունկցիայի մեջ։ Let-ը եւ const-ը ի տարբեր բլոկի մեջ են միայն երևում, որի մեջ նրանք ստեղծել են։ Okay, դա համար let-ն ու const-ը block scope-ի օրենքների են ենթարկվում, իսկ var-ը functional scope-ի է ենթարկվում։ Okay? Դա է մեծ տարբերությունը։ Հիմա շատ մարդ, քանի որ Java-ում, C++-ում եւ շատ ուրիշ տարբեր լեզուներում փոփոխականները block scope-ով են աշխատում, շատ մարդիկ, որոնք որ գալիս էին JavaScript, շփոթվում էին var օգտագործելուց, որովհետեւ միտեղ է օգտագործում էին, մեկը թռնում էր վերև ու լիքը ինչ որ խառը բաներ, արդյունքներ էր բերում։ Հետևաբար մարդիկ որոշեցին, մի ոպե, ինչ ենք մեր կյանքը դժվարացնում եւ բոլոր ժողովրդների կյանքը դժվարացնում, եկեք ուղղակի ստեղծենք փոփոխական let ու const, որոնք որ կաշխատեն block scope-ով, նույնը ինչպես որ Java, նույնը ինչպես որ C++, նույնը ինչպես որ հիմնականում գրեթե բոլոր հայտնի լեզուները, որ օգտագործվում են։ Ու տենց նենց որ հիմնականում մարդիկ օգտագործում են let եւ const-ը, բայց եթե var-ը տեսնեք, ֆրանսիս չկա, դա նույնն է ինչպես որ եթե ասենք թե let-ով ստեղծեիք, այնքանով որ նա փոփոխական է, բայց իմացեք, որ նա հասանելի է ամենտեղ այն ֆունկցիայի մեջ, որտեղ որ նա ստեղծվել է։ Այսինքն, էլի նորից ուղղակի մեջ պատկերացրեք, որ եթե դուք ուրեմն ստեղծում եք որևէ, տեսնում եք որևէ տեղ ինչ որ var, պատկերացրեք, որ նա իրականում հասանելի է ամբողջ ֆունկցիայի մեջ, որի մեջ նա ստեղծվել է, որը այս պայն, այսա չէ, ամենամոտ ոնց որ ֆունկցիան, որը իրեն փաթաթել է, այսինքն նա այսպես է։ Հիմա իր արժեքը ստեղ վերևը undefined է, չէ, արժեք չունի։ Եթե if-ի մեջ մտնի, իր արժեքը նոր կդառնա 7։ Եթե չմտնի, էլի կաշխատի։ Եթե եկեք ասենց անենք, չգիտեմ, շուտ տանք սա։ Աշխատացնենք։ Ահա, undefined։ Այսինքն էլի աշխատում է։ Ուղղակի սա քանի որ չի աշխատում, b-ն մնում է իր այս արժեքը, իսկ այս արժեքը ինչ է, դե քանի որ ոչ մի արժեք մեջը չենք դրել, մնում է undefined։ Var-ը մի քիչ խոճուճ է, շուտ բարդ չէ, բայց ուղղակի այդ որ փոխվում է իրավիճակը, հա, որ ոչ թե let-ը ինչով է հեշտ, որ իրան տեսնում եք ինքը ստեղը ու ասում եք վերջ։ Սրանից հետո ինքը հասանելի է, միջև դա չէ։ Օրենքը շատ պարզ է եւ հեշտ է իրան օգտագործել։ Var-ը այն որ թռնում է վերև, բայց ոչ միայն բլոկից, այլ միջև ֆունկցիայից եւ այլն, ինքը մի քիչ sense խոճուճ լոգիկա է առաջացնում եւ կարող է բերի սխալներին, եթե ճիշտ իրան չօգտագործեք։ Նենց որ ես կարաչակեմ, որ դուք ընդհանրապես օգտագործեք let եւ const-ը, բայց եթե տեսնեք կոդի մեջ var, ուղղակի իմացեք, որ դա էլի նույն ձևի փոփոխական ենք ստեղծում, բայց իր scope-ի օրենքները տարբերվում են let-ի եւ const-ից։ Այդքան բան։ Հուսով եմ սա բաժեր, շուտով կհանդիպենք։